Պարոս Կան, Հայաստանի ապրոս նախարար Էդվարդ Նալբանդյանը հունիսի 5-ին այցելել է Ստերան և Հանդիպեցյանի նախագահ Հասան Ռուհանիի, հետո փոխնախագահ Ալի Սալեհի և անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Շամխանիի հետ։ Նշվել է, որ իրանի նախագահն ասել է, որ մոտ ժամանակներից մտադիր է այցելել Հայաստան։ Նախ ինչ արդյունքներ տվեց Նալբանդյանի այցը Թեհրան և որքանով նպաստեց հարաբերությունների խորացմանը կամ գոնե հեռանկարները նախանշել։ Ըստ իս այցը չափազանց կարևոր էր, մի քանի ուղություններով էր այդ կարևորությունը հատուկ մատնանշվում, նախ և առաջ պետք է շեշտել այն հանգամանքը, որ այցի ընթացքում հուշագիր ստորագրվեց Հայաստանի և Իրանի միջև վիզային ռեժիմը թուլացնելու կամ ըստ էության չեղարկելու բաց սահմանների քաղաքականություն վարելու, եթե կարելի է այդպես ասել, դա չափազանց կարևոր մի հանգամանք էր և նաև որոշակիորեն ցուցիչ առ այն, որ հայ-իրանական հարաբերությունները հասել են այնպիսի քաղաքական մակարդակի, որ ըստ էության վիզային ռեժիմը խանգարում է երկու երկրների միջև հարաբերություններին և թե Հայաստանը, թե Իրանը գնալու է այդ ռեժիմի չեղարկմանը, ազատականացմանը։ Մյուս կարևոր հանգամանքը, որը այցի ընդհանուր համատեքստում պետք է մեր ուշադրությունը գրավի, չափազանց հետաքրքիր մի հայտարարություն էր արված Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի կողմից անձամբ, առ այն, որ Հայաստանը շարունակվում է դիտարկվել Իրանի համար կարևորագույն օղակ Պարսից ծոցը Սև ծովին կապելու այդ միջանցքի ծրագրի շրջանակներում և ևս մի կարևոր հայտարարություն այս ամենի համատեքստում, դա այն էր, որ Իրանի նախագահը հայտարարեց, թե Իրանը պատրաստ է նույնիսկ տեխնիկական և ինժեներական աջակցություն կամ ծառայություններ ցուցաբերել Հայաստանին այս ծրագիրը կյանքի կոչելու նպատակով։ Ըստ էության այն բոլոր մտավախությունները, այն բոլոր խնդիրները, որոնք առկա են մեր հասարակության որոշակի շերտերում, առ այն, որ Իրանը միգուցե կդադարի դիտարկել Հայաստանը այս ծրագրի կարևորագույն օղակ կամ այս ծրագիրը իրականացնելու տարբերակներից մեկը, այս հայտարարությամբ փաստացիորեն դուրս են գալիս օրակարգից, թե Իրանը և թե Հայաստանը շարունակելու են այս ուղությամբ իրենց համագործակցությունը և մենք ունենք լավ հնարավորություններ դառնալու Պարսից ծոցը Սև ծովին կապող կարևորագույն զարկերակ, որը իր մեջ ներառելու է երկու հատված, առաջինը դա հյուսիս հարավ մայրուղու հնարավորություններ են և երկրորդը Հայաստան-Իրան երկաթգծի հնարավոր նախագիծը, որի շուրջ նույնպես գործընթացները ընթացքի մեջ են, այսինքն ըստ էության այս հարցը ևս դուրս չի եկել հայ-իրանական հարաբերությունների օրակարգից, օրակարգ, որը լայն իմաստով եթե դիտարկելու լինենք, նաև նպաստավոր է համաշխարային առևտուրը զարգացնելու տեսանկյունից, համաշխարային հաղորդակցությունը զարգացնելու տեսանկյունից, որովհետև Պարսից ծոցը, ինչպես գիտեք, կարևոր հանգրվան է հեռավոր արևելքից Բեռների դեպի Եվրոպա հասցնելու ուղու վրա, և այդ հանգրվանը կարող է օգտավետ լինել նաև մեր երկրի համար, որովհետև մեր երկիրը կարող է դառնալ այդ խոշորամասշտաբ համաշխարհային արդեն նշանակություն ունեցող ծրագրի մաս։ Հիմա ինչ կտա Ռոհանի այցը և որն է դրա նշանակությունը Ռոհանի փաստորեն 13 թվականից ընտրվելուց հետո առաջին անգամ այցելում, ինչու որոշվեց հենց այս շրջանում Հայաստան։ Ընդհանուր առմամբ երկու երկրների միջև նախագահների փոխայցերի օրակարգը կամ ժամանակացույցը հաստատվում է զանազան համաձայնությունների եղանակով և տվյալ ժամանակահատվածը ըստ էության որևէ հատուկ նշանակություն չունի, այսինքն ըստ ամենայնի հարմար ժամանակահատված է Իրանի նախագահի համար, հաշվի առնելով, որ Իրանը հսկայական պետություն է և ունի հարաբերություններ բազմաթիվ երկրների հետ, թե տարածաշրջանային, թե արտատարածաշրջանային, այս առումով այցը Հայաստան ըստ էության ժամանակի հետ կապված որևէ ցուցիչ չէ։ Ինչ վերաբերում է այցի կարևորությանը, ապա նախ և առաջ այդ հանգամանքը պետք է կարևորել այն տեսանկյունից, որ փաստորեն Իրանի նորընտիր նախագահը հարևան պետություններից Իրանի համար կարևորագույն ռազմավարական նշանակություն ունեցող մի երկիր է այցելում, այնպիսին ինչպիսին մեր երկիրն է, Հայաստանի Հանրապետությունը, և բացի այդ, այցը որոշակի ցուցիչ կլինի նույնպես հայ-իրանական հարաբերությունների մակարդակը ևս մեկ անգամ հստակորեն արձանագրելու տեսանկյունից, և այս առումով պատահական չէ, որ այցի նույնիսկ հեռանկարը
զգալի անհանգստություն, եթե ոչ հիստերիա է առաջացրել հարևան հանրապետությունում, խոսքը Բաքվի վարչակարգի մասին է։ Մինչ այդ դուք ասում եք, որ ռազմական նշանակություն ունի Հայաստան։ Այդ ռազմավարությունը ինչով է արտահայտում, հետաքրքրությունը ինչպես կբացվի։ Ուրեմն մի քանի ոլորտներ կան, որտեղ Հայաստանի եւ Իրանի շահերը համընկնում են գրեթե բոլոր կետերով։ Դա նախ եւ առաջ տարածաշրջանային անվտանգության խնդիրն է մեծ հաշվով։ Տեսեք, հետաքրքիր մի իրավիճակ է ստեղծվել, երբ Հայաստանը հարավային Կովկասում փաստացիորեն զսպելով ադրբեջանական հանրապետության նկարտումները նպաստում է Իրանի անվտանգությանը, հատկապես Իրանի հյուսիսային շրջանների անվտանգությանը, որի նկատմամբ ադրբեջանական հանրապետությունը Բաքվի բռնապետի վարչակարգը ունի նկարտումներ զանազան նկատառումներից ելնելով եւ շեշտադրումը կատարելով այս տարածքների թյուրքալեզվության հանգամանքի վրա։ Այս առումով մենք փաստացիորեն Արցախում եւ Հայաստանի Հանրապետության սահմանների երկայնքով զսպելով կամ եթե կարելի այլ բառով ասել զբաղեցնելով ադրբեջանական հանրապետության ռեսուրսները նպաստում ենք Իրանի անվտանգությանը։ Մյուս կողմից իրանական կողմի ներգրավվածությունը սիրիական հակամարտության կարգավորման ողջ գործընթացում եւ ընդհանրապես ծայրահեղ իսլամիզմի դեմ պայքարի այս ամբողջ համատեքստում ինչ որ առումով նպաստում է մեր անվտանգությանը զսպելով ծայրահեղ իսլամիստերին տարածաշրջանում ընդհանրապես մասնավորապես Հայաստանի սահմաններին եւ այս համատեքստում Իրանը եւ Հայաստանը թվում է թե երկու բոլորովին իրար հետ կապ չունեցող ճակատներում պայքարելով ըստ էության ապահովում են ինչ որ առումով նաեւ մեկը մյուսի շահերը։ Կան այլ ուղություններ եւս, դա նախ եւ առաջ Իրանի նպատակն է միջազգային մեկուսացումից դուրս գալուց հետո ապահովել իր համար կայուն եւ անվտանգ ելքեր դեպի, ասենք այսպես, արևմուտք, դեպի հյուսիս, դեպի ավելի լայն շուկաներ, եւ այս տեսանկյունից Հայաստանը ոչ միայն ամենակարճ ուղին է Իրանի համար, այլ նաեւ ամենաանվտանգ ուղին, բարեկամական փաստացիորեն երկիր Իրանի համար, որտեղ երբևիցե Իրանի շահերը չեն ոտնահարվել, նույնիսկ միջազգային տարբեր կառույցների կամ տարբեր խաղացողների ճնշումների դեպքում, այն պայմաններում, երբ Իրանը գտնվում էր միջազգային այս սանկցիաների պատժամիջոցների ռեժիմի տակ։ Հետևաբար այս տեսանկյունից Հայաստանի նաև ժամանակին որդեգրած դրական դիրքորոշումը նույնպես չափազանց կարևոր է իրանական պետության այսօրվա տարածաշրջանային օրակարգը ձևավորելու տեսանկյունից։ Իսկ Իրան-Ադրբեջան ներկայացումը չի կա հայանձանքներ, որովհետև կասես ավելի էժան է։ Նայեք, մի չափազանց կարևոր հանգամանք կա։ Մենք պետք է մշտապես ի նկատի առնենք այն, որ Իրանը տարածաշրջանային գերտերություն է։ Այսինքն, Իրանը ըստ էության իր քաղաքականությունը մշակելու եւ վարելու է սեփական շահերը հաշվի առնելու տեսանկյունից, շատ դեպքերում նույնիսկ ունենալով ներքին հզոր պոտենցիալ աչք փակելով այլոց շահերի վրա, ինչպես մենք ականատես ենք եղել հենց թեկուս պատժամիջոցների տարիներին, երբ հսկայական ճնշումը, որը գործադրվում էր Իրանի վրա, մասնավորապես երկրում վարչակարգ փոխելու առումով, փաստացիորեն ունեցավ զրոյական արդյունք։ Հիմա այս համատեքստում իրանցիների հարաբերությունը Հայաստանի Հանրապետության հետ կամ իսլամական ընդհանրապես հանրապետության փոխգործակցությունը մեր երկրի հետ չի բացառում նրա փոխգործակցությունը կամ հարաբերությունները տարածաշրջանային այլ երկրների հետ, այդ թվում նաև ադրբեջանական հանրապետության հետ։ Ուղղակի այստեղ կա մի կարևոր հանգամանք։ Իրանական քաղաքական վերնախավը հավասար պայմանների կամ գրեթե հավասար պայմանների դեպքում ըստ էության մշտապես առաջնայինությունը տվել է մեր երկրին եւ այսուհետ էլ թվում է թե վարվելու է այդպես։ Բան հասկացին ձեր կարծիքով դա հավասարակշռման քաղաքականություն թե շեշտադրումներ կամ որոնք վերօգտի։ Նայեք, Իրանի քաղաքական վերնախավը, ինչպես ցանկացած գերտերության կամ մեծ տարածք ունեցող, մեծաթիվ բնակչություն ունեցող պետության պարագայում բաղկացած է տարբեր խավերից, տարբեր շերտերից, որտեղ կան թե հայամետ ականհայտ գործիչներ եւ հայամետ շրջանակներ, կամ բացառապես իրանամետ շրջանակներ, եւ ինչու՞ չէ, ինչպես բոլոր երկրների պարագայում կան նաեւ շրջանակներ, որոնք ըստ էության երբեմն նույնիսկ Իրանի շահերին հակասելով վարում են որոշակի քաղաքականություն, խոսքը տարբեր պանթյուրքիստական շրջանակների մասին է, որոնք Իրանի ներսում քողարկվելով, ասեմ այսպես, շիայական իսլամի ծածկով, քողարկվելով որոշ դեպքերում նույնիսկ իրանական ազգային շահերի ծածկով, ըստ էության առաջ են տանում երրորդ երկրների
ասեմ այսպես, լոբիստական ներգրավվածությունը այս երկրում եւ ազդեցությունը փաստացիորեն նրանց միջոցով է իրականացվում իրանական քաղաքական վերնախավի որոշումների վրա։ Բայց կա մի կարևոր հանգամանք։ Շատ դեպքերում մենք պետք է ուշադիր լինենք քարոշչական փուչիկները զանազանելու իրականությունից։ Մասնավորապես հենց վերջերս ադրբեջանական հանրապետությունից հնչեց հայտարարություն առայն, որ իրանական կողմը այս ռաշտ աստարա երկաթուղու հատվածը գնահատել է $900 միլիոն, այսինքն ըստ էության էժանության լինելու հանգամանքները դուրս գալիս, այսինքն միայն մի հատվածը, որը պետք է կառուցվի, արդեն իսկ $900 միլիոն է, եթե հետաքրքիր ադրբեջանական կողմը հայտարարել է, որ Իրանի կողքնի կառուցվածը, այդ ինֆորմացիան։ Նայեք, ադրբեջանի բռնապետը շատ դեպքերում ունենալով որոշակի գումարներ կամ ցույց տալով, թե ունի որոշակի գումարներ, փորձում է այդ մեթոդաբանությամբ աշխատել Իրանի հետ։ Իրանի պես հզոր պետությունը եւ նաեւ տնտեսական նշանակալի պոտենցիալ ունեցող պետությունը չեմ կարծում, թե $900 միլիոն հարցում դժվարություններ կունենա։ Այսինքն սա եւս ցուցիչ է առ այն, որ իրանցիները ըստ էության ձգձգում են այս ծրագիրը կամ թողնում են, որպեսզի այս ծրագրի ֆինանսավորումը իրականացնի ադրբեջանական հանրապետությունը, իսկ ադրբեջանական հանրապետությունը, ինչպես գիտենք, ունի տնտեսական զգալի դժվարություններ։ Դա այն Ադրբեջանը չէ, որը առկա էր մի քանի տարի առաջ, երբ նավթային գները հասել էին իրենց բարձրակետին։ Այս առումով իրանական կողմը որոշ դեպքերում նույնիսկ իմիտացիա է անում, թե ինքը շահագրգիր է որոշակի գործընթացներով, խոսքը մասնավորապես նաև այս գործընթացին է վերաբերում, բայց պետք է նկատի առնել իմ նախորդ ասածը. Պատշաճ եւ այսպես ասեմ հնարավորությունների լրացուցիչ առկայության դեպքում Իրանը զարգացնելու է այլընտրանքային ուղիներ եւս, այսինքն իրանցիները ոչ մի դեպքում մենք չպետք է ունենք այդ պատրանքը, որ նստելու են եւ մշտապես սպասելու են մեր ուղու, ասեմ այսպես, գործարկմանը։ Նրանք փորձելու են նաեւ այլընտրանքային ուղիներ կիրարկել, բայց կրկնեմ, պայմանների առկայության դեպքում գերապատվությունը տալու են մեր ուղուն։ Ասի որ Հայաստանը կարևոր է իրանի համար անվտանգության տեսանկյունից, դա ենթադրում է, որ Իրանն էլ քայլեր պետք է ձեռնարկի Հայաստանի անվտանգությունը ամրապնդելու, մակարդակը բարձրացնելու համար, հատկապես քաղաքապատերազմից հետո ինչ քայլեր եք դուք տեսել։ Ըստ էության, եթե մենք փորձենք համառոտ բնութագրել Իրանի դերակատարությունը մեր տարածաշրջանում, ապա պետք է կիրառենք կայունացնող եզրույթը։ Իրանը փորձում է մշտապես հավասարակշիռ դիրքորոշումներով եւ խաղաղության կոչերով պատերազմը կանխարգելելու քայլերով նպաստել մեր տարածաշրջանի կայունությանը։ Այդ կայունությունը եւ ստեղծված դեֆակտո իրավիճակը հենց թեկուզ միայն սահմանների առումով ձեռնտու է Իրանին, որովհետեւ կրճատվել է իրանա-ադրբեջանական սահմանը հոգուտ Արցախի հանրապետության, եւ այդ Արցախի հանրապետություն Իրանի իսլամական հանրապետության սահմանը ըստ էության կայունության սահման է։ Այդ սահմանագծից երբևիցե չեն իրականացվել հակաիրանական գործողություններ։ Այդ սահմանը երբևիցե չի եղել լարվածության օջախ Իրանի եւ Արցախի հանրապետության միջեւ, ել չեմ ասում Հայաստանի հետ հանրապետության, Հայաստանի հանրապետության հետ այդ սահմանի հատվածը։ Ինչ վերաբերում է մնացյալ հատվածին, որը այսօր վերահսկում է ադրբեջանական հանրապետությունը, ապա մշտապես այդտեղից իրականացվել են հակաիրանական գործողություններ։ Ժամանակին նույնիսկ եղել են կրակոցներ այդ սահմանի վրա, սա եւս փաստ է, որը պետք է հստակորեն արձանագրվի։ Մինչև հիմա էլ այդ սահմանը օգտագործվում է ոչ միայն ադրբեջանական հանրապետության կողմից զանազան հակաիրանական գործողությունների որպես հարթակ, այլ նաև երրորդ խաղացողների կողմից, մասնավորապես գաղտնիք չէ, որ այդ սահմանից եւ դրա անձեռաց հնարավորություններից օգտվում է Իսրայելի պետությունը, որը տարածաշրջանում մերձավոր արևելքում Իրանի համար 1 ախոյանն է կամ համար 2 ախոյանն է, եթե Սաուդյան Արաբիային նայելու լինենք, ըստ էության տեղերը այդքան էլ կարևոր չեն։ Ամեն դեպքում Իրանի համար թշնամական տրամադրվածություններ ունեցող երկիրը օգտագործում է Ադրբեջանի եւ Իրանի սահմանը ադրբեջանական կողմից։ Սա եւս կարևոր հանգամանք է առ այն, որ իրանցիները երբևիցե շահագրգիռ չեն, չնայած խաղաղության ռետորաբանությանը, չնայած կողմերին հավասարակշռություն պահպանելու կոչերին, որպիսի այդ սահմանային իրավիճակը փոխվի հոգուտ Ադրբեջանի։ Իրանական կողմը միշտ հայտարարում է, միշտ շատ կոչ թե մեր հանդես գալիս խաղաղապահների դեղակայմանը, չհակամարտության կողմը։ Այո։
Բայց հիմա կարծես մի քիչ ավելի մեղավոր այդքան կտրականապես դիրքորոշում չկա, դեսպան ասեց, որ դա նախագահների երկրների ղեկավարների որոշելի հարցն է, փոխվել է այս հարցում դիրքորոշումը։ Իրանի դիրքորոշումները չի փոխվել, իրանցիները միանշանակորեն կողմնակից են, որպեսզի տարածաշրջան երրորդ ուժեր մուտք չգործեն։ Ցանկացած երրորդ ուժ, որը կհայտնվի Իրանի սահմանի մոտ, ըստ էության իրանական կողմից դիտարկվում է որպես սպառնալիք այս պետության անվտանգությանը։ Այս հարցում ևս կարծես թե մեր եւ Իրանի կողմնորոշումները համընկնում են, որովհետեւ ըստ էության մեր զորքերը կարողանում են հստակորեն վերահսկել իրավիճակը ամբողջ սահմանագծի հատվածում, նույնիսկ այնպիսի խոշորացավալ սադրանքի դեպքում, ինչպիսին քառորյա պատերազմներ մեզ պարտադրված Ադրբեջանական Հանրապետության կողմից, որտեղ չնայած բազմաթիվ դժվարությունների, չնայած ցավոք սրտի կորուստների, հայկական կողմը ցույց տվեց, որ միայնակ իզորույ է իրականացնել իր վրա դրված առաքելությունը մեր տարածաշրջանում խաղաղությունը պահպանելու և զավթիչին համարժեք պատասխան տալու տեսանկյունից, և սա չի կարող մեր դիրքերը չամրացնել նույնիսկ Իրանի աչքերում։ Այս տեսանկյունից ես կարծում եմ, որ իրանցիները նաև գիտակցում են, որ հայկական կողմը իզորույ է և ի վիճակի է վերահսկել իրավիճակը, կառավարել բոլոր հնարավոր ռիսկերը, և այս տեսանկյունից փաստացիորեն այդ խաղապահների մուտքը ըստ էության դառնում է անիմաստ։ Ինչպես կմեկնաբանենք ադրբեջանական քարշության շանտաժները, որ եթե Ռոհանին գա Երևան, Ալիևը կմեկնի Իսրայել, սա ինչ է նշանակում։ Տեսեք, մի կարևոր հանգամանք կա, եթե որևէ մեկը ուշադրություն դարձնի ադրբեջանական հանրապետության քայլերին Իրանի հետ փոխգործակցությունը զարգացնելու տեսանկյունից, ապա ակնհայտ է, որ դեպքերի մեծամասնությունում Բաքվի վարչակարգը կապկում է մեր քայլերը, Հայաստանը եւ Իրանը խոսում են երկաթուղու մասին, դրանից որոշ ժամանակ անց Ադրբեջանը, ինչպես ասում են ժողովրդախոսակցական լեզվով, իրեն կոտորելով շտապում է նման խնդիր արծարծելու Իրանի հետ, դարձնելու այդ խնդիրը Իրանի հետ օրակարգային հարց։ Մենք խոսում ենք բարձրավոլտ էլեկտրագծի մասին եւ սկսում ենք այդ էլեկտրագծի նաեւ կառուցման գործընթացը, ադրբեջանական կողմը անմիջապես վազում է Իրան այս խնդրով։ Ըստ էության ստացվել է մի հետաքրքիր իրավիճակ և անձամբ իմ համար գոհացուցիչ և ինչ որ առումով ուրախալի իրավիճակ, երբ մենք ենք թելադրում ադրբեջանական կողմի օրակարգը Իրանի հետ հարաբերություններում, բայց այստեղ կա որոշակի ռիսկի չափաբաժին, այսինքն օրակարգը թելադրելուց հետո մենք ինքներս պետք է հստակ քայլեր իրականացնենք մեր և Իրանի միջև ձևավորված օրակարգը հնարավորին արագ և հնարավորին որակյալ իրականություն դարձնելու, կյանքի կոչելու ուղղությամբ։ Մեր և Իրանի միջև հարաբերությունների ցանկացած խորացում հստակորեն անհանգստացնում է Բաքվի վարչակարգին, երբեմն մատնում է նրան խուճապի, երբեմն գցում է հիստերիկ իրավիճակի մեջ, իրավիճակ, որի ականատեսենք մենք այսօր, երբ ադրբեջանական ԶԼՄ-ների հրապարակումների քանակական չափաբաժինը գրեթե հասել է այն տարիներին, երբ Իրանի և Ադրբեջանի միջև փաստացի սառը պատերազմի իրավիճակ էր, խոսքը վերաբերում է նախ և առաջ Ահմադինեժադի կառավարման տարիներին, և այս տեսանկյունից սպառնալիքների քաղաքականությունը, որը որդեգրել է ադրբեջանական հանրապետությունը, սպառնալիքներ, որոնք բաժանվում են մի քանի ոլորտների, համար մեկ, Ադրբեջանը կխորացնի իր հարաբերությունները Իսրայելի հետ, Իլհամ Ալիևը կմեկնի Իսրայել, առանց այն էլ Ադրբեջանը Իսրայելի հետ ունի հսկայածավալ, ասեմ այսպես, համագործակցության դաշտ, որը հենց Իլհամ Ալիևի բնորոշմամբ, ըստ Վիկիլիքսի տարածած փաստաթղթերի տվյալների, միայն այսբերգի երևացող մասն է։ Եվ այս տեսանկյունից Իրանին սպառնալ Իսրայելի հետ հարաբերությունների էլ ավելի սերտացմամբ, ըստ էության, անարդյունավետ քայլ է։ Իրանցիները գիտակցում են, որ ադրբեջանական հանրապետությունը առանց այն էլ սերտ կապեր ունի Իսրայելի հետ։ Մյուս կողմից, նման սպառնալիքը ըստ էության հակասության մեջ է մտնում մեկ այլ սպառնալիքի հետ, այն, որ Իրանը, լինելով իսլամական պետություն, շիայական պետություն, պետք է պաշտպանի շիաների շահերը Ադրբեջանում, մահմեդականների շահերը Ադրբեջանում, հակառակ պարագայում Իրանը իսլամական պետություն կոչվելու իրավունք չունի, և նման, ասեմ այսպես, անպատասխանատու հայտարարություններ։ Այդ դեպքում ինչպես բացատրել, երբ նույն բերանից գրեթե հնչում է սպառնալիք Իսրայելի հետ հարաբերությունները խորացնելու տեսանկյունից, այսինքն
Մենք գիտենք, թե ինչպիսի վերաբերմունք ունի ընդհանրապես մերձավոր արևելքի մահմեդական հատվածը Իսրայելի պետության հետ եւ ընդհակառակը։ Եվ այս համատեքստում սպառնալիքները ըստ էության Ադրբեջանի այնքան անտրամաբանական են, որ հակասում են մեկը մյուսին։ Տեսեք, բոլորովին վերջերս ադրբեջանական հեռուստաընկերություններից մեկը լայնածավալ նյութ էր հրատարակել, որտեղ հարցականով իհարկե գրվում էր, որ Իրանը զենք է տալիս Հայաստանին։ Հիմա դա ըստ էության հակասում է հենց Իլհամ Ալիևի ասացներին, որը Գերմանիայում հայտարարեց, որ Հայաստանին զենք է տրամադրում միայն Ռուսաստանը, այսինքն ադրբեջանական քարոշչությունը իր հակաիրանականության եւ հակահայկականության այս գագաթնակետին նույնիսկ շփոթում է հստակ չափորոշիչները, հստակ ուղենիշները, հակասելով ինքն իրեն։ Իրանի քաղաքականությունը, եթե համատենք այսօրվա եւ 90-ականների ժամանակաշրջանը, որքան է փոխվել Ռավսանջանի, Խաթամի օրոք, ինչ առանձնահատկություններ։ Մի կարևոր հանգամանք կա Իրանի ընդհանրապես ներքաղաքական զարգացումների համատեքստում, որը մշտապես պետք է նկատի առնել այս երկիրը վերլուծելիս, այս երկրի քաղաքականությունը վերլուծելիս, հատկապես ինչ վերաբերում է երկրի ներսում իրականացվող քաղաքականությանը։ Ըստ էության, Իրանի քաղաքական դաշտում պահպանողականներ, բարեփոխականներ այս տարանջատումը չափազանց պայմանական է, եւ այս երկու թևերը նաեւ շատ դեպքերում գործում են փոխկապակցված, փոխգործակցության դաշտում, տարբեր պետության համար անհրաժեշտ փուլերում փոխարինելով մեկը մյուսին։ Նաև եթե մենք համեմատական կտրվածքով վերցնենք Իրանը ընդհանրապես այս 3 ձերնշած նախագահների կամ 4 նախագահների ժամանակահատվածում, ապա պետք է նշել, որ ակնհայտ է, որ դրանցից յուրաքանչյուրը նպաստել է սեփական պետության ազգային շահերի առաջ մղմանը։ Տեսեք, բերեմ մի օրինակ, որը կարող է նույնիսկ պարադոքսալ թվա։ Ահմադինեժադի կառավարման տարիներին Իրանի միջուկային ծրագիրը նաև Ահմադինեժադի ջանքերով այնքան ուրճացվեց, որ դրանից հետո Հասան Ռուհանին գալով իշխանության, մի փոքր իջեցնելով սանդղակը, մի փոքր իջեցնելով այդ լարվածության աստիճանը, կարողացավ համաձայնության գալ միջազգային հանրության հետ, վեցյակի երկրների հետ։ Այսինքն, ըստ էության, նույնիսկ Ահմադինեժադի վարած քաղաքականությունը, որը թվում է թե հակասության մեջ է այսօրվա Ռուհանիի քաղաքականության հետ, ոչ թե հակասում է այսօրվա քաղաքականության, այլ փող լրացնում կամ նախաշեմ հանդիսանում այսօրվա քաղաքականության իրականացման համար։ Սա բոլորովին չի նշանակում, որ Իրանի ներսում չկա բավական արտահայտված ներքաղաքական պայքար։ Կան տարբեր կողմեր, կան տարբեր շահեր, այդ ներքաղաքական պայքարը կա, բայց ներքաղաքական պայքարը ընդանում է մի կարևոր առանցքի շուրջ։ Դա Իրանի պետականության շահն է, կամ եթե մենք դուրս գալով քաղաքագիտական եզրաբանությունից դիմենք արևելագիտության տեսական, ասեմ այսպես, եզրույթին, դա Իրանի գաղափարն է, գաղափար, որը թե իրանական հասարակության, թե իրանական քաղաքական վերնախավի ուղեղներում մշտապես նստած է որպես անսասան կայուն մի հատկանիշ, որը մշտապես բնորոշ է եղել Իրանին, Իրանի պետականությունը իրանցիների գիտակցության մեջ, թե ինչքանով է դա համընկնում պատմական իրակույթներին, այլ հարց է, մշտապես դիտարկվում է որպես հավերժական, անսասան, կայուն եւ անխոցելի։ Այս տեսանկյունից թե պահպանողականները, թե բարեփոխականները, թե ասեմ այսպես ազգայնականները, թե չափավորականները, թե աչակողմյանները, թե ձախակողմյանները մշտապես աշխատում են այս գաղափարի ուղղությամբ, ոչ թե գաղափարի տապալման, ոչ թե գաղափարի վերաձևման, այլ գաղափարը զարգացնելու, գաղափարը պահելու, ինչպես ասում են, անթերի եւ բյուրեղացնելու այդ գաղափարը։ Այս տեսանկյունից Իրանի փորձը ընդօրինակելի է, իրանցիների մոտեցումը պետականության հանդեպ ընդհանրապես ընդօրինակելի է, եւ բնավ էլ պատահական չէ, որ իրանական պետականությունը ունի հազարամյակների ավանդույթ եւ ինչ որ առումով տարածաշրջանի մյուս երկրները, հատկապես այն պետությունները, որոնք ունեն արհեստացին բնույթ, խոսքը գնում է նախ եւ առաջ ադրբեջանական հանրապետության մասին, կան այլ պետություններ եւս, պետք է դասեր քաղեն իրանական փորձից, դասեր դրական իմաստով։ Երկիր, որը լինելով պատմականորեն այս տարածաշրջանում գրեթե մշտապես գերտերության կարգավիճակում, միևնույն ժամանակ կարևորագույն նպաստը բերել մեր տարածաշրջանի խաղաղության եւ կայունության կայացմանը, եւ այս տեսանկյունից Իրանի ներքաղաքական փոփոխությունները զգալի ազդեցություններ չեն թողնում այս երկրի պետականության զարգացման վրա։ Եվ մանրամասն, որ
Իրանի քաղաքական համակարգը այսօր իսլամական հանրապետության քաղաքական համակարգը այնպիսին է, որ բազմաթիվ խնդիրների, կենսական նշանակության խնդիրների վերջնական որոշումը կայացնողը կամ այդ որոշումը տվողը Իրանի իսլամական հանրապետության առաջնորդն է, այսօր Սեյդ Ալի Խամենեին, եւ այս տեսանկյունից նման ինստիտուտի գոյությունը շատ դեպքերում հավասարակշռում է քաղաքական դաշտում պայքարի տրամաբանությունը, չթողնելով, որպեսզի այդ պայքարը հասնի ծայրահեղության աստիճանը։